Հարգելի թոշակառուներ, այս լուրը հենց ձեզ համար է։ Անպայման տեղեկացեք, այսօրվանից պաշտոնապես հաստատվեց մասնակի կենսաթոշակ նշանակելիս աշխատանքային ստաժում հաշվարվում է միայն մինչև 2003 թվականի օգոստոսի 1-ը ներառյալ մասնակի կենսաթոշակի իրավունք տվող պաշտոններում եւ մասնագիտություններով աշխատած ժամանակահատվածը։ Այս մասին տեղեկանում ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից։ Օրինակ, 55 տարեկան անձը դիմել է մասնակի կենսաթոշակ նշանակելու հարցով։ Նրա աշխատանքային գործունեությունը բաղկացած է հետևյալ ժամանակահատվածներից. 1966-ից 1968 թվականներ ժամկետային զինծառայող, 1968-ից 1972 թվականներ մանկավարժական ինստիտուտի ուսանող, 72-ից 75 թվականներին թանգարանում էքսկուրսավար, 75-ից 78 թվականներին ուսումնարանում վարպետ, 78-ից 2009 թվականներին դպրոցում մանկավարժ։ Նրան մասնակի կենսաթոշակը նշանակվի 72-ից 75 և 78-ից 2003 աշխատանքային 28 տարվա ստաժի համար։ Նիկոլ Փաշինյանը վերջապես հայտնեց երկար սպասված լուրը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է կենսաթոշակների և նպաստների բարձրացման հարցին ազգային ժողովում։ Հայաստանի Հանրապետությունում այլևս չպետք է լինի պարենային գծից ներքև թոշակառու կամ նպաստառու։ Մինչև այսօր ունենք 21,000 թոշակառու և 63,000 նպաստառու, որոնց ստացածը ցածր է պարենային գծից։ Որոշել ենք շուրջ 85,000 այսպիսի կատեգորիաներում գտնվողների նպաստները և թոշակները միանգամից բարձրացնել 10,000-ով, որպեսզի պարենային գծից այս կողմ չլինեն, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում կներեք բարի համար սովալուկ թոշակառու կամ նպաստառու չլինի։ Չի նշանակում, թե սա բավարար է, բայց առնվազն ապահովում ենք, որպեսզի նրանց ստացած ամսական եկամուտը երաշխավորված բարձր լինի պարենային գծից, հայտարարեց Փաշինյանը։ Արցախի նախագահի հայտարարությունը երկիմաստ է, նման հույսեր տարածել է միամտություն է, Կարեն Օհանջանյան։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Հելսինկյան նախաձեռնություն 92 Լեռնային Ղարաբաղի կոմիտեի համակարգող Խաղաղություն և Մարդու իրավունքների միջազգային մրցանակների դափնեկիր Կարեն Օհանջանյանը։ Պարոն Օհանջանյան, Արցախի նախագահ Արայք Հարությունյանը անդրադարձել է Ղազախստանի իրադարձություններին և ուշագրավ հայտարարություն է արել։ Նա նշել է, որ արկա մարտահրավերները վերահաստատում են համագործակցության նոր մակարդակի հաստատման և տարբեր միութենական կառույցների ձևավորման անհրաժեշտությունը։ Ինչ է սա ենթադրում Ռուսաստանի հետ միութենական պետություն։ Ես ուշադրությամբ ուսումնասիրել եմ Արցախի նախագահի գրառումը, կապված Ղազախստանի վերջին իրադարձությունների հետ։ Նախագահը, որպես իր քաղաքացիների ֆիզիկական անվտանգության առումով ամենաբարձր պատասխանատվություն կրող անձ, մտածում է ղազախական իրադարձությունների նման իրավիճակներից բխող սպառնալիքները հնարավոր նվազագույնի հասցնելու մասին։ Եվ այս առումով հասկանալի է Արցախի և միջազգային միջկառավարական կառույցների միջև հարաբերությունները պաշտոնականացնելու նրա մտահոգությունը և ցանկությունը, որոնք անհրաժեշտության դեպքում կարող են արդյունավետ օգնություն ցուցաբերել, ինչպես եղավ Ղազախստանի դեպքում։ Եթե նախագահը նկատի ունի Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի կողմից վերահսկվող այլ կառույցների հետ մերձեցում, ապա իմ կարծիքով դա կարող է հանգեցնել անցանկալի հետևանքների և առաջին հերթին մեր քաղաքացիների ֆիզիկական անվտանգության ամբողջ համակարգի թուլացման, որը ապահովում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղում ռուսական օկուպացիոն զորքերի առկայությամբ, խաղաղության ձևով, այլ նաև միջազգային իրավունք կոչվող միջազգային գլոբալ համակարգի գործարկմամբ, որի շրջանակներում էլ մենք ցանկանում ենք ստանալ մեր անկախության ճանաչումը։ Դրանից հետո Մինսկի խմբի գոյության իմաստը ո՞րն է։ Արցախի ղեկավարությունը արդյոք ուզում է Մինսկի խմբի վերականգնում։ Նման հայտարարությունները վտանգավոր չեն այդ ֆորմատի համար, կասկածից վեր է։ Պետք է պարզել, թե ինչ նկատի ուներ Արցախի նախագահը։ Նրա բողոքարկված հայտարարությունից երկիմաստ տպավորություն է ստացվում։ Սա իհարկե ուղղված է առաջին հերթին Ռուսաստանի և մեր ժողովրդի թշնամիների, Ադրբեջանի և Թուրքիայի ուշադրությանը, բայց կա նաև ենթատեքստ ուղղված դեպի Արևմուտք։ Նախագահը քաջատեղյակ է, որ Արցախի ապագայի հարցը կարող է որոշվել միայն և միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հովանու ներքո կառույցների ստեղծմանը, որոնցում կընդգրկվի նաև Լեռնային Ղարաբաղը, ապա այսօր դա շատ աղոտ է թվում և նման հույսեր տածել է միամտություն է։ Ամենայն հավանականությամբ նախագահը ևս մեկ անգամ ցուցադրել է իր և ժողովրդի հավատարմությունը Ռուսաստանին և շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Արցախում փխրուն խաղաղության պահպանման համար։ Այսօր գլխավոր հարցը ադրբեջանական զինված ծառայողների հեռացումն է մեր գյուղերի մոտից ու ճանապարհներից։
Հայաստանի Հանրապետության MIP Արման Թաթոյանը Facebook-յան իր էջում գրում է. Սիրելի հայրենակիցներ, դիմում եմ ձեզ բոլորիդ, որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, ով սահմանադրական պարտավորություն ունի պաշտպանելու ձեր իրավունքները և ազատությունները. Այո, այո, այսօր գլխավոր հարցը ադրբեջանական զինված ծառայողների հերացումն է Գեղարքունիքում, Սյունիքում, ոչ միայն 2021 թվականի մայիսյան ներխուժումները, մեր գյուղերի մոտից ու ճանապարհներից, շփման ողջ երկայնքով, որպես մեր բնակչության իրավունքների պաշտպանության հիմնարար երաշխիք. Սա ութում հայտարարություն չէ. Իրատեսական է այս մոտեցումը, այո, բայց պետք է արագ գործել և թիրախային, այլ ոչ թե բաց թողնել կամ զրոյացնել հնարավորությունը և հետո ասել, թե իրատեսական չէ։ Օրինակ, երբ ադրբեջանական զինված ծառայողները փակել էին Գորիս կապան ճանապարհը, ինչու անհապաղ չդիմեցինք մարդու իրավունքների եվրոպական դատարան և այդ ժամանակ կարող էինք քննած բարձրացնել միջանկյալ միջոցի հարց, հեռացնելու ադրբեջանական զինված ծառայողներին այնտեղից և բացելու ճանապարհը, բայց մենք ինչ արեցինք, այլ ընտրանքային ճանապարհների հիասքանչ լինելու, իրավունքների խախտումները անտեսելու և կյանքը որքան անվտանգ է ու լավ է Սյունիքում իրենց տարածքն է, ոչինչ չեն կարող անել, քաղաքական հայտարարություններով զրոյացրեցինք այդ հնարավորությունը։ Ընդ որում, ադրբեջանական զինված ծառայողներին հեռացնելու, մեր սահմանային բնակիչների իրավունքները պաշտպանելու հատուկ նպատակով մի հետ կարող ենք դիմել նաև հիմա։ Կամ ինչու մինչև հիմա չենք նախաձեռնել, օրինակ, ՄԱԿ-ի հատուկ զեկուցողի առաքելություն, որ գա և արձանագրի խախտումները, և մենք դա օգտագործենք ադրբեջանական զինված ծառայողներին հեռացնելու նպատակի համար։ Բայց այդպես եղավ, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի առաջարկի հիմքով ԵԽԽՎ 2021 թվականի սեպտեմբերի 27-ի բանաձևում ամրագրվեց ԱՊԱ ռազմականացված գոտու գաղափարը։ Ինչու են մեր որոշ պաշտոնյաներ անվտանգությունը կտրում մարդուց, նրա իրավունքներից ու ամեն ինչ քննարկում ռազմաքաղաքական տեսանկյունից։ Չպետք է թույլ տալ, որ այս հարցերը միայն քաղաքական ընդհանրական հայտարարությունների և ռազմական դաշտ տեղափոխվեն, որով ստվերվում են մարդու իրավունքները, այնպես որ անվտանգության ու մարդու իրավունքների հարցը այն աստիճան կարևորության է, որ պետք է ամեն հնարավորություն մեծ թե փոքր օգտագործել անհրաժեշտ նպատակի համար, և ոչ թե ընդհանրական կասկածներով անիրատեսական դարձնել իրատեսական լուծումը, փաստերը բավարար են ճշգրիտ քայլերի համար։ Հեշտ է ոչինչ չանել, խախտումների փաստերը անտեսել կամ հերքել և հետո ասել, թե անիրատեսական է։